Սարգել ժողովուրդ, ձեր հետ Արմենը, այսօր մենք նկարենք Free Fire շողս եւ խաղում ենք Chaspic ռեժիմով, գրազա եւ բանի M79-ն էին ձերքը։ Լավա։ Գնանք եկանք ստեղ, էսի վերցում ենք, ես եմ պետք հարոսնում մեզի պեջի, որտեղ ստեղ լուտ եղել է, լուտ է արել են, մեր վա 4 եկենտ է շատ լավա, պադրոն, պադրոն էլ եմ վերցում, միատ նդե բանկա ես, այդ կետամ կանեմ, նիվարկյան, ես սենց, սենց, ես այլ նայք ժողը, դարմա չոբրոնիկ, մի հատիկ են դեկակը, դարձնեմ սպիտակը։ Հատանք, գնացիկ, ժողը ճան, եթե դոնատ անել ձևը գիտեք, մի հատ անպոմ ման գրեք էլի, ստե մորսկա։ Ուրա, հիսա։ Вон, чего? Все, лав. Сюда падрон надо вертик. Сюда падрончика, ара, октагорты, лав. Вот октагорты, чего, шат, лав, калинеш. Кони лавэм, бекарас, мне пахарим, пахарим. Ай, сэн, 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 вертимэнк. Сайканум, сайканум. Ենա մայ չոնենք, լավ եսի սենց, եսի սենց, սենց, ճանքը վերցենք, եսի հանում ենք, եսենք վերցենք, եսի լիհանում ենք, ու սենց, սյո, հիլանք, որոյ կովոր լավ էլի չանիմ, վայ, կեժամ լուտ եմ անում, ոչ ինչ լավ, բրոնիկ բրոնիկ այլի, մնացել է մեկ հոգի խաղեն ժողս, որ ես նորմալ ճանք չկա, ես մտնում եմ զոնը ունում եմ, մի վարկյան, ես սեն մտնում մտի մտի մտի, ծորի տեպ կոնի զոնը ալի, հարավ սյո, հիմա ի զոնը այատ ալի, չէ լավ ու ես եմ ինչը վրսկլի, ինչը վերջա։ Ենք, ինչ ինչ պանի մեր ձերը, հա լավ, մնացա ինչ անեմ։ Ես իստե ենք անում, ես իստե մեր ժողորդյան։ Եստեղ, ես աստեղ, անեք սուգան կանյան։ Ջան ժողոր, ջան առաջին տեղ, ռեյդ բան, Chaspic առաջին տեղ, վերջ ժող ժան, այս հաներ կանդիպենք, հաջողություն, ստեսություն, հաջողություն բարի գիշեր ձեզ։